Հարե, այսօր մենք պիտի ներկայացնենք Հնարագէտ Տղան թատրոնը։ Հնարագէտ Տղան։ Օրմը հայոց թագավորին մոտ եկավ թշնամի երկրեն լրափերմը։ Ան թագավորին հանցնեց երկար երկմը և ըսավ. Դուր ունիմ ու թագավորի թամար, հավերցեք։ Այս եղեքի մեջ է մեկ ծայրեն մույսը խացված է նեղ անցնով, ուր գեմ միայն օտ մութուրը գրնան անցնին։ Մեր հզոր արքան սեզի 40 օր ժամանակ ու դան, որպեսի այս եղեքը, եթե թուք հայերըդ, եթե իրա վերածի ժողովուրդ եք, այս մենակսե թենը անցնեք եղեքի մեջ են։ Եթե չգրնակ, մեր պանագը բիդիկա ու կարուկան ծնեցեր երգիրը։ Նրապերը մեկնեցավ ու հայոց թակավորը ինգավ ձանր մտածումի մեջ։ Ան խաղասել թագավորը չեր ուզել իր երկիրը վտանգել, թիմեց ժողովուրդին։ Ժողովուրդ, քուրկությունդ այս թափառակ թելին կապած է, հազար ոսկի կխոստանամ անոր, որ մեր երկիրը պիտի ազատեր թշնամիներեն։ Օրեր կանցնեին, բայց ոչ ոք կուքար բալած, ոչ մեկը կդադար թելը անցնելու հնարը, թագավորը մտավ օգել։ Մայրաքաղաքի հերավոր մեկ թաղի մեջ կար փոքրիկ տունը, հոն գաբրել ձրուղը իր թորնիկին հետ, մտահոգ ձրուղը արցունքոտ աչկերով կմնացել լուծումը քրտելու մասին։ Մեզ հայրիկ, ինչու դուք ուր ես? Է, զավագուս, միայն մեկ օր մնաց, վաղը ճշտամիները պիտի գործանեն մեր երկիրը։ Մեծ հայրիկ, Երանի գավառքն լայն և այդ մեծ թելը անցնեի այդ անցքեն։ Մեծ հայրը դղկությամբ նայեցավ թորնիկին, հան գարձ դղան բորալով հարցուց։ Բալադին մեջ մրջուն չգա մեծ հայրիկ, թող մեծ թելը մրջունին ոտկեն գաբեն ու ձգեն, ան մեկ ձայրեն գմտնե, միուս ձայրեն գելը։ Այս լսելու պես ձրունի դեղեն ծատկեց, քրգեց թորնիկը և սկսավ հանգուրել անոր ճագա ու այդները։ Ապրիս իմ Հնարագէտ Տղան, թորնիկս, ճարըքը դար, շուտեր է, քանի մրջում պրնե, սիր դուպիմը մեջ, վազին թակավորի քով։ Ձրունի թորնիկին ծերքեն պրնակ մոտեցավ արքահայկան բալադին։ Սա գայն բահակները չուցուկեցին, որ անոնք ներս մտնեն։ Իմ թորնիկս ջարը կդած է։ Խեղճ մար, հարյուրավոր քիրուներ մտածեցին, հերչը գրթան քնել լուծումը, թուն որ ձեր ես, և ձգար աչկերով, ինչպես պիտի քնես լուծումը։ Կխնդրեմ, որ մեզ դանիք, թակավորին քով։ Կրկնեց ձերունին իր խնդրանքը, տեսնելով, որ ձերունին շատ կպնցեր, բահակները զայն առաջնորդեցին թագավորին մոտ։ Թագավորը ապրած գնա, իմ թորնիկս կդած էր մեր ժողովրդին քրկության հնարը, կխնդրեմ, որ հրաման դար, որ գադարե ձեր փափակը։ Ահա, եղեք և մենդակսին թելը, տեսնեմ զավակ։ Երբ տղան մրջունի օգնությամբ մեկ վարյանեն գործացրեց թագավորին անգարելի բահաճը, բալադակները ապշեցան, իսկ թագավորը ուրախությամբ հացականչեց։ Ապրիս Հնարագէտ մանչուկս, հազար ոսկի արժանի ես։
սնդուկով ոսկին թրին տղուն արջեց, բալադակները սկսան նախանցով մեյմը տղուն, մեյմը ոսկիներուն։ Անոնք ալ ավելի ապշեցան, երբ ծերունին ըսավ իր թոնիկին։ Զավագս, համրե ունյան հայուր ոսկի ար, այդ կանը մեզի գպավե, մնացածը թունք մնա մեր հայրենիքին։ Ձերուին այդ խոսկերու վրա թակավորը ոտքի ելա, հարկանքով թոտվեց անոր ծերքը և սիրով համպուրեց հնարակէտ տղուն ճակատը։ Հաջորդ օրը Եկած եմ եղեքին համար, հրավեցեք։ Եկած եմ եղեքը առնել։ Եղեքը։ Աս ով արավ։ Իմ թորնիգս։ Իրավ հայերը խելացի ժողովուրդ են։ Հիմա այն թակավորին գսեմ, որ կարուքան չնեց սեր երգիրով։